Ժողովուրդ ջան, ողջունում եմ բոլորին իմ ալիքում։ Այսօր մենք խոսում ենք Gminer կայքից, ուրեմն նույն Gminer-ն է, որի միջոցով ես անցած տարի աշխատեցի $3,500 գումար շատ կարճ ժամանակահատվածում, եւ ասեմ, որ սա ռիսկային կայք է, դրա հետ մեկտեղ նաեւ տեղեկացնեմ, որ ադմինիստրատորի հետ ես աշխատել եմ, շատ հիանալի անձնակազմ ունի այդ ադմինիստրատորը, որը կարողանում է ներգրավել մարդկանց եւ բավականին լավ արդյունքներ տալ այն մարդկանց, ովքեր ամենասկզբից մուտք են գործել կայք եւ ուրեմն աշխատում են գումար։ Կայքը աշխատում է 10 օր արդեն, ժողովուրդ, 10 օր արդեն աշխատում է, եթե դուք դեռ այս կայքում չեք, անպայման միացեք, որովհետեւ սա բացառիկ կայքերից է, որը տալիս է հնարավորություն աշխատելու գումար տանից պասիվ կերպով։ Ընդամենը 3 օրվա ընթացքում մենք հավելացնում ենք մեր եկամուտը 8% մաքուր գումարով, եւ նաեւ կարող եք հրավիրել մարդկանց եւ ներդրումներից աշխատել գումար, եւ ընդհանուր համարյա թե ստեղ կատարվել է, խնդրեմ, նու այս պայմանությամբ $934,000 ժողովուրդ ներդրում է կատարվել կայքում։ Կարող եք տեսնել վերջին ներդրումները, վերջին կանխիկացումները, տարբեր չափի կանխեկացում եւ ներդրումներ են կատարվում, ոչ մի խնդիր չունի կայքը, դաժե որ $10,000-ով մարդ գիտեմ, որ ներդրում է կատարել եւ հեշտ ու հանգիստ կանխեկացնում է գումարներ եւ աշխատում է ուրեմն գումար։ 10 օրվա ընթացքում արդեն իսկ կարող եք աշխատել ուրեմն 20-ից ավել, հա, մաքուր տոկոս, եւ եթե 16 ընդեղել 8 24% մաքուր գումար կակ մինիմում է հնարավոր էր աշխատել այս կայքում, եթե դուք ինպես էիք աշխատում, ոնց որ օրինակ ես եկած գումարը միանգամից դնում էի գործի մեջ եւ խնդրեմ, արդեն 1210 տրոն այս պայմանությամբ ես մեջը գումար ունեմ, պլյուս 110 տրոն էլ հիմա հաշվիս վրա ունեմ, որը նույնիսկ դաժե կարամ կանխիկացնեմ, հա, բայց չեմ կանխիկացնում, չնայած եկեք կանխիկացնենք, որ դուք էլ տեսնեք, որ կայքը վճարում է, եւ դրանից հետո արդեն ուրեմն կարանք հանգիստ դակ մի հատ մտնում ենք settings, դակ settings բաժնում մի հատ տեսնենք, հա, ուրեմն ոնց է կատարվում, դակ մենք պահպանել ենք մեր դրամապանակները, թե ոչ, ոչ, ցավոք սրտի չենք կատարել, հիմա ուրեմն պահպանենք, հա, մեր դրամապանակները, տակ, ինչ ենք անում, սեղմում ենք պապալնին և նիսցի կրիպտովալյուտում, և հիմա ես ձեզ կասեմ ինչպես ենք այս ամեն ինչը կատարում, պլյուս ստեղ սիկրետնի կոդը, դաժե օրջան, այդի երբ որ դուք գրանցվում եք կայքում, այդ ժամանակ ձեզ կոդը գնում մայլի վրա, որ նշել եք դուք ռեգիստրացիայի ժամանակ, և այդ կոդը ձեզ պետք է գալու, ուրեմն որպեսի դուք կարողանաք մուտք գործել կայք և ուրեմն աշխատել, հա, տակ, հիմա եկեք տեսնենք ինչ է կատարում, ստեղ ուրեմն գրում ենք USDT կամ Tron TRX, նույն հաշվի համարն անենց հա, դա էլ իմացեք, եվս միակ սենց live hack կապված ես կաշիլոքների հետ, տակ, հեսա մեր դրամապանակը, ուրեմն մտնում ենք Gminer Tron Wallet, USDT TRK20, երկուսն էլ մեկը դոլարա, USDT-ն դոլարնա, Tron-ը հենց TRX-նա, և ստեղ պետք է գրենք այն կոդը, ուրեմն որը մեզ եկել է, երբ որ մենք գրանցվել ենք կայքում, ուրեմն հիմա ես գտնեմ կոդը և ուրեմն տեսնենք ինչ ենք անելու, տակ, տակ, հիմա իմ երկրորդ համակարգչից ես կոդը ուրեմն գրեմ, ժողովուրդ, կոդը դուք ստանում եք ռեգիստրացիայի ժամանակ միանգամից ձեր մայլի վրա, հենց որ կարակ ուղակի չջնջեք, հա, այդ նամակը, և այսպիսով կատարենք ես ամեն ինչը, սխմենք save, և վերջ, ասում եմ, որ մենք ավելացրել ենք մեր դրամապանակները, խնդրեմ, և դրանից հետո ուղղակի մտնում ենք withdraw, տակ, վերջի ստացումս եղել է $3.83, հիմա ուղղակի մտնում ենք կանխիկացման տեղը, ընտրում ենք Tron, 110 Tron ես կանխիկացնեմ, և ուրեմն 110 ու կես դաժը, հենց կես, որ գլոր 110 ես ստանամ withdraw funds, հնդրեմ, ասեմ, որ կանխիկացումը կատարվում է ավտոմատ կերպով, ընդհանրապես 1 րոպեի ընթացքում մենք գումարը ստանում ենք ուրեմն մեր դրամապանակների վրա, եւ ընդհանուր ինֆորմացիա կապված բոլոր կայքերի հետ մենք տեղադրում ենք մեր Telegram-ի ալիքում, անպայման միացեք, որպեսզի բաշ թողեք նորությունները եւ ամենաառաջինը կիմանաք հա փոփոխությունների մասին կամ ընդհանուր ինֆորմացիա նորությունների մասին, ինչը կատարվում է կայքերում, որտեղ ես ակտիվ աշխատում եմ, եւ ձեզ եմ հրավիրում այդ ամենին մասնակցել, իհարկե կայքեր կան, որտեղ ռիսկեր կան, կայքեր կան, որտեղ չկան, դրանք սաղ մենք պետք է ուրեմն հաշվի առնենք,
Так, հիմա մի հատ Binance-ը սաբնավիզ տանք, տեսնենք ուրեմն վերջի ստացումս, որ նա 3.83, так, իստորիա ենք մտնում։ Եվ հիմա միանգամից դրանից հետո ներդրում կկատարենք, խնդրեմ կանխկացումը եղավ, ստեղ reinvest-ներն է, ոնց տեսնում եք, ես միշտ, երբ որ գումար եմ ստացել կայքից, միանգամից ուղարկել եմ, այսինքն գործի մեջ, չեմ կանխկացրել, որովհետև նպատակ ունեմ կայքում աշխատել գակ մինիմում $1000 գոնե, իսկ դրա համար պետք է ակտիվ ներդրումներ կատարեմ, որպեսզի հասնեմ իմ նպատակին։ Так, եւ իհարկե այդ ամենը անելուց ես գիտակցում եմ, որ կան ինչ-որ ռիսկեր եւ կարա ցանկացած ժամանակ կայքը փակվի, բայց քանի որ ես գիտեմ ադմինիստրատորին, գիտեմ ինքը ինչ ձեւ է աշխատում, չեմ կարծում, որ դեռ այն պիկին հասել են, որ նո, այսքան փագեն, հա, կայքը։ Չնայած որ 3 կրուգ արդեն վճարել են եւ ես շատ մեծ պլյուս եմ հիմա, ընդամենը կատարել եմ ստեղ մոտավոր $50 գումար ներդրում, արդեն $100 աշխատել եմ։ Եվ դաժե կարակ աշխատեք ձեր թիմի օգնությամբ, իմ թիմում կա 46 հոգի, $155 ընդամենը ներդրում են կատարել մարդիկ եւ ես ստացել եմ ընդամենը ժողովրդ $3-ն չի, ես թիմով եմ աշխատել այդ գումարը։ Так, հիմա ուրեմն հաստատումը հեսա կլինի, հիմա մենք ինչ ենք անում, Absor Cash-ը կա, եւ հիմա մենք ուրեմն կկանխի, նո, այսինքն կփոխանցենք գումար, так, սխում ենք open deposit։ Так, հիմա ես տեսնեմ իմ Binance-ի վրա, ես ուրեմն ինչքան գումար ունեմ այս պայդրությամբ եւ Tron-ով, հա, Tron-ով տեսնենք ինչքան գումար ունեմ։ Так, նայեցի 260 Tron ունեի, այսինքն 259 Tron ես կարամ ներդրում կատարեմ կայքում։ Մտնում ենք open deposit, ընտրում ենք առաջին տարբերակը 108%, ուրեմն 3 օրվա ընթացքում ընտրում ենք ստեղ Tron, Chem Tron ընտրում, քանի որ Tron-ը ամենա արդյունավետն է, կամիսիաները շատ քիչ է եւ ինչքան հնարավոր շուտ ես կարող եմ էլի ներդրումներ կատարել։ Так, հիմա ընտրում ենք ինքը մեզ հաշվի համար է տալի, մենք գումարը փոխանցում ենք այս հաշվի համարի վրա, ընտրում ենք ստեղ Tron, օպշնին Binance կամ crypto բիրժաներում գրանցված չի, անպայման գրանցվեք, որպեսզի նո всё равно պետք է գալու էլի ձեզ, երբ որ դուք ցանկանաք այն ինչ-որ միտեղ ներդրումներ կատարել։ Так, հիմա ուղղակի հիմա ես ասենց հաստատումը կկատարեմ, 260-259 կհասնի իրանց, ինչ գումար ստեղ գրում եք, 259 գրեցի, կլոր 259 պետք է հասնի իրենց, խնդրեմ 259։ Սեղմ ենք Vivid եւ հիմա продолжить։ Ой, мама, знаєш, яка хастати, որպեսի, ну, մեկուզի, որպեսի մենք հաստատենք մեր, ուրեմն, Miley նեկած նամակը, ու նաև հեռախոսին եկած նամակը։ Так, Miley-ն եկել է, ես երկրորդ համակարգչով հիմա նայում եմ եւ գրում եմ։ Եվ հեռախոսից էլ է եկել, հիմա տեսնենք 984-721, վերջ։ Խնդրեմ, արդեն կանխիկացումը, այսինքն փոխանցումը կատարեցի, հիմա սեղմենք Zavershen-ով, 260 տրոն փոխանցել եմ, 259 կստանամ։ Եվ ընդհանուր, եթե ամեն ինչ շատ hard գնաց, ես նաև կստանամ 259 տրոնից, так, 20 տրոն մաքուր գումար, 20 տրոն նաև կաշխատեմ այս դեպոզիտից, բայց չենք մոռանում, որ ես ունեմ նաև ուրիշ դեպոզիտներ, եւ ընդհանուր ամեն ինչը գումարվում է իրար եւ բավականին լավ, այսինքն գումարը կազմվում։ Հիմա ես ցույց կտամ ձեզ այս պայդրությամբ ինչքան քանի, հա, քանի դոլար ներդրում ունեմ արած։ Դրա համար ուղղակի Tron USD կարանք գրենք, USDT, Tron USDT կուրս, եւ հիմա այստեղ նաեւ փոխանցում ուրեմն հեսա կլինի, 1 րոպե սպասենք։ Խնդրեմ, այս պայդրությամբ կուրսը, հա, так, կուրս գրենք, երևի սենց կբերի։ Так, ինձ շատ հետաքրքիր է, խնդրեմ, տեսեք, կարող եք տեսնել, հիմա մենք տեսնենք մենք քանի ուրեմն Tron ունենք կայքում։ Так, փոխանցումը եթե եղավ, սխմենք iPad եւ ուրեմն հաստատում հիմա կլինի կամ pending։ Ա pending-ա լինում։ Հիմա մտնում ենք my office եւ տեսնենք 1200 Tron, խնդրեմ, 16 Tron էլ եկավ, ինչ որ դեպոզիտներիցս մեկը էլի աշխատում է, խնդրեմ, իմ աշխատածները շուտով նաև էսա խնդրեմ հերթական տրոնըս, նա այսքան դեպոզիտըս կավարտի իր աշխատանքը եւ այդպես շարունակ։ Ինչքան շատ դնեք, այնքան շատ կաշխատեք կայքում, այնպես որ չենք մոռանում։ Так, իստորիա ենք մտնում, հիմա տեսնենք
Վերջ, սա successful, այսինքն հաստատումը եղավ 259 տրոն, մտավ գործի մեջ եւ հիմա 1469 տրոն ես ունեմ, ուրեմն գործի մեջ եւ դժվար չի հաշվել, ուղղակի 1469 ենք կանում։ Դա 150 դոլար է։ 150 դոլար արդեն կայքում ես ներդրում ունեմ արված, որը մեզ բերում է գումար։ Եվ այդպես, ինչքան շատ դուք գումար ներդնեք, այնքան բնականաբար շատ գումար կստանաք։ Հա, մեկ էլ ասեմ, ինչպես է այս ամենը կատարվում։ Եթե դուք ուզում եք արդեն եկած գումարը նորից դնեք գործի մեջ, սեղմենք my deposit, չէ, my deposit չէ, սեղմենք open deposit եւ ընտրում ենք reinvest from the balance, այսինքն գումար ներդրում ենք մեր մեջի գումարից, սեղմենք reinvest, ընտրում ենք տարբերակը, ժողովուրդ միայն ու միայն աշխատում ենք առաջին տարիֆային համակարգում։ Եվ ստեղից արդեն ընտրում եք օրինակ 16 տրոն, երկը 16 տրոնով չի լինում աշխատել, 100 տրոն գոնե պետք է ունենաք, որպեսզի կարողանաք դեպոզիտ բացել։ Եվ այդպես ուրեմն կատարում եք այս ներդրումները եւ ուրեմն աշխատում եք ավելի շատ գումար, ոնց որ օրինակ ես եմ այս ամենը կատարում։ Սա սложный процент է կոչվում, այսինքն բարդ, ну, չեմ հայերենով ոնց է, ամեն դեպս сложный процент, դա նաեւ որ մեր եկած եկամուտը մենք նորից դնում ենք գործի մեջ եւ այդպիսով ապահովում ենք ավելի արագ մեր գումարի աճը, հա, ավելի արագ է լինում, քան օրինակ սպասենք միջև 72 ժամ անցնի, մեր դեպոզիտը գա, նորից կատարենք ներդրում եւ այդպես շարունակ։ Դրանց ավելի երկարատևում, դրա համար ես ինչքան գումար գալիս է, դա դնում եմ գործի մեջ, որպեսի այլ ավելի արագ ես զարգանամ կայքում։ Եվ իհարկե կա bouncy պրոգրամը, bouncy պրոգրամն ինչ է։ Ուրեմն, եթե դուք ունեք սոց ցանցերում ինչ-որ edge-եր, ալիքներ, հա, YouTube-ում, չգիտեմ, կամ կարողանում եք վեբինարներ անցկացնել, դուք կարաք հեշտ ու հանգիստ, ուրեմն, ձեր վեբինարները կամ ինչ-որ վիդեո կամ post, հա, post-ային ինչ-որ տարբերակներ անել եւ ուրեմն աշխատել գումար, ժողովուրդ։ 30-ից, օրինակ վիդեոյի համար 30-ից միջև 5000 տրոն են տալի, ինչ որ post-ի համար 10-ից միջև 500 տրոն, webinar-ի համար 1000 տրոնից միջև 30000 տրոն են տալի, ժողովուրդ, դա ընդհանուր նոր հիասքանչա եւ կարելի է իրոք լավ աշխատել։ Այսքանով վերջացնենք, link-ը կթողնեմ նկարագրությունների բաժնում, մետարքիր եղավ, կարող եք մտնել, փորձել աշխատել գումար։ Բոլոր այդ մաղթում հաջողություն, ես միշտ կապի եմ, հարցեր կլինեն, կարող եք դիմել մեզ թե Telegram-ով, թե Instagram-ով։ Հաջողություն։